Հայոց ցեղասպանութենեն 111 տարի վերջ Հալեբայի համայնքի զավակները համախոհ շարքերով ոգեգոճեցին 1.5 միլիոն սրբաթասված նահատակներուն հիշադակը։ Նշանաբանը շատ հստակ է հիշեցնել եւ պահանջել։ Եվ սա պիտի շարունակվի։ Հալեբի ասկային քերեզմանադամ մեջ Սուրբ եւ Ամմահ Բադարաքյանի հետ նահատակներու ուշագոտողին դիմաց Ձագեմադույցի արարողությամբ Հալեբահայերը վերանորոգեցին իրենց նահատակներուն հավատարմության ուխտը։ Ձագեբսակներ զեդեղվեցան Հալեբահայ համայնքաբետներուն, Հայաստանի Հանրապետության Հալեբի գլխավոր իբադոսության, Հալեբահայ գազագերբություններուն, միություններուն, ինչպես նաեւ դեղացի քրիստոնյաներու կողմէ։ 111 տարի անցավ, բայց ամեն օր գհիշենք եւ գփորձենք գանքում բահել մեր այդ լույսը մեր մեջ, իրենց հիշադակի լույսը, հավատք ունիմ, որ օրը անպայման պիտի հասնենք մեր նպատակին։ Այնուհետև հայ երիտասարդական միության գազագերբությամբ դեղի ունեցավ արյան դվչության խորհրդանշական արարողությունը, կորձակցաբար Հալեբի արյան դվչության pedagogan դնորենության։ Մենք այսօր ապրիլ 24-օրով եկած ենք մեր արյունը նվիրելու Սուրիո արաբ ժողովրդին, իբրև երախտագիտություն, իրենց դարիներ առաջ մեր հայ ժողովրդի ընդունելուն եւ արիթ տալուն, որպեսի աճինք եւ բարգավաճինք Հալեբի մեջ։ Ավելի քան 150 երիտասարդներ իրենց արյունը նվիրապետեցին Սուրիո բարեկամ ժողովրդին, որոնց դաբրեցան ու բաժնեկցեցան իրենց ուրախությունն ու վիշտը։ Մենք իբր երիտասարդներ գհիշենք եւ գբահենք հայոց ցեղասպանության 111-րդ հիշադակը եւ կփոխանցենք նոր սերունդներուն, հավատալով, որ մեր արտադրությունը պիտի առնենք օրմորանց, հուսալով, որ աշխարհին խաղաղությունը լա։ Հալեբահայ երիտասարդները կհավատան, որ արյունը խորհրդանիշն է ստեղծագործ կյանքի եւ եղբայրական սիրո։ Մենք որպես ժառանգորդներ ցեղասպանության զոհերուն գարչած կմնանք մեր ինքնության եւ մեր թադին գարչած կմնանք, մինչեւ որ հասնենք մեր նպատակներուն։ Ապրիլ 24-ը Հալեբայության համար կմնա վկայության, հիշողության եւ վերաբրումի օր։ Զարմիկ Բողիկյան, Բերջ Բողիկյան, Լուրեր, Հալեբ։